Irdus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Քնչական կոմիտեն հաղորդագրություն է տարածել, որ զենքի լիցքավորման ժամանակ զինծառայողի անզգույշ կրակոցից վիրավորվել է մեկ այլ զինծառայող գլխի հետնամասի շրջանում և տեղափոխվել հոսպիտալ։ Դեպքի հանգամանքները պարզվում են, նախաքննությունն ընթանում է։ Կոմիտեն դեպքի մասին հաղորդում ստացել է սեպտեմբերի 15-ին Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության Սիսիանի բաժնից։ Բուժ հաստատությունից հաղորդել են, որ զինծառայողը վիրահատվել է և նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Ադրբեջանի իշխանությունները չեն պատրաստվում Հայաստանի հետ ստորագրել խաղաղության պայմանագրեր, այնպես ինչպես առաջարկում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այդ մասին հայտարարել է այդ երկրի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Այխան Հաջիզադեն։ Ընդհանուր առմամբ վերջին մի քանի շաբաթների ընթացքում Հայաստանի պաշտոնյաները սահմանափակվել են խաղաղության պայմանագրի վերաբերյալ հիմնականում հակասական հայտարարություններով։ Դրանք խեղաթյուրում են խաղաղ գործընթացի իրողությունները։ Հայկական կողմն առաջարկում է կնքել խաղաղության պայմանագիր, հիմնվելով ներկայումս համաձայնեցված դրույթների վրա, սակայն ադրբեջանական կողմը նման մոտեցումն անընդունելի է համարում և բազմիցս հայտարարել է այդ մասին։ Փոխադարձ տարածքային ամբողջականությունը աներկբա ճանաչող հարևանների Հայաստանի և Վրաստանի վարչապետները այլ հարցերի հետ քննարկել են նաև սահմանազատման ու սահմանագծման հարցը հայ-վրացական սահմանի։ Պաշտոնական հայտարարության մեջ Վրաստանի ղեկավարն այդ մասին լռեց, Հայաստանի վարչապետը բարձրաձայնեց. «Հույս ունեն, առաջիկայում գործը գլուխ կգա»։ Արդեն իսկ քննարկեցինք և ունենք ընդհանուր ըմբռնում, որը կարծում եմ շատ կարևոր է։ Պաշտոնական վերջին տվյալները տարիների վաղեմության են։ 225 կիլոմետր երկարությամբ ձգվող հայ-վրացական պետական սահմանի մի մասը շուրջ 147 կիլոմետր է համաձայնեցված, մնացած հատվածը ոչ։ Վերջին 11-ի ընթացքում հայ-վրացական սահմանին որևէ տեղաշարժ չի եղել։ Հայաստանն ու Վրաստանը պետական սահմանի սահմանագծման և սահմանազատման հարցը սկսել են քննարկել ավելի քան 3 տասնամյակ առաջ։ 1996-ից հետո գործում են համապատասխան հանձնաժողովները։ Իրավական ինչ թղթեր քարտեզներով են դիվանագետները համաձայնության եկել հայտնի չէ։ Քարտեզագիրն ասում է մանրամասներ հրապարակված չեն, որովհետև գործը չեն հասցրել եզրագծին, ավարտված չի համարվել։ Պայմանական սահմանը 100 կիլոմետր։ Այս պայն 40-ը սահմանազատել են, կա նախնական ըմբռնում պայմանավորվածություն։ Եթե հաջորդ 60-ի սահմանազատման ժամանակ ինչ-որ խնդիր առաջանա, ապա կարող են վերադառնալ արդեն իսկ համաձայնեցված 40 կիլոմետրին և այդտեղից որոշ բաներ փոփոխել։ Եմ ամբողջ ասած էտա, դրա համար այն ժամանակ թիվ չկար հրապարակված, որ քանի կիլոմետրն է վերջնական սահմանազատված կամ վերջնական համաձայնեցված։ 1990-ականներին են միայն խոսել հայ-վրացական հանձնաժողովների աշխատանքների մասին, դրանք պաշտոնապես չեն լուծարվել, բայց նաև պաշտոնական հայտարարություններ չկան։ Վերջին տարիներին դարձյալ պասիվ ռեժիմով Հայաստանի իշխանություններն են բարձրաձայնում հայ-վրացական սահմանի ճշգրտման անհրաժեշտության մասին։ Չեն ասում, սակայն, ինչ երկարությամբ սահման է մնացել զատելու, ինչ իրավական հնարավոր հիմքեր են քննարկվում և առհասարակ գործընթացը սկսելու են զրոյից, թե շարունակվելու է։ Համենայն դեպս այս վերջին տարբերակը շարունակելու տրամաբանությունն է մասնագետը ամենանախընտրելին համարում։ Շատ ցանկալի կլինի, որ Վրաստանի այդ սահմանազատումը շարունակվի, այլ ոչ թե մեկնարկի զրոյից։ Հայ-ադրբեջանական սահմանազատման պրոցեսում միայն հանձնաժողովների աշխատանքի կանոնակարգում ֆիքսվեց սկզբունք, որով պետք է իրականացվի սահմանազատումը, ընդ որում ոչ շատ այդքան հստակ սկզբունք, բավականին լողացող սկզբունք, և դա շատ կարևոր, որ Վրաստանի հետ սահմանազատման ժամանակ ի սկզբանե լինի սկզբունք, և ես հույս ունեմ, որ այդ սկզբունքը չի լինի նույնը ինչ Ադրբեջանի հետ։ Ամեն դեպքում չես համեմատի հայ-վրացական հնարավոր սահմանազատման գործընթացը հայ-ադրբեջանականի հետ, ասում է քարտեզագիրը, բացատրում դիվանագիտական հարաբերությունների առկայությունը անկյունաքար է, որը փոխում է գործի տրամաբանությունը։ Տարածաշրջանում խաղաղության հաստատմանը խոչընդոտում են արտաքին ուժերը։ Այս մասին հայտարարել է Իրանի նախագահ Մասուդ Փեզեշկյանը։ Հենց արտաքին ուժերն են խոչընդոտում տարածաշրջանում խաղաղության հաստատմանը, ստեղծելով տնտեսական, մշակութային և էթնիկ ակամարտություններ, ասել է Փեզեշկյանը։ Նա հավելել է, որ Իրանն իր հարևան երկրների հետ կստեղծի ընդհանուր տեսակետներ և լեզու խաղաղ և հանգիստ տարածաշրջան ունենալու համար։ Այս համատեքստում Փեզեշկյանը ընդգծել է Իրանի ուժեղ մնալու անհրաժեշտությունը, ասելով. Մեզ պաշտպանական ուժ է պետք մեր ժողովրդի և երկրի անվտանգությունը ապահովելու համար։ Ֆրանսիայի ազգային ժողովը ընդունել է ձախակողմյան չխոնարհված Ֆրանսիա կուսակցության նախաձեռնությունը, որն առաջարկում է քննարկման ներկայացնել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի իշխանությունից հեռացնելու մասին բանաձևը։ Այս մասին X-ում հայտնել է կուսակցության խորհրդարանական խմբակցության ղեկավար Մաթիլդ Պանոն։ Նա հավելել է, որ բանաձևի տեքստն այժմ կուղարկվի օրենսդրական հարցերի հանձնաժողովի քննարկման։ Պանոնն նաև հայտարարել է, որ սեպտեմբերի 21-ին զանգվածային ցույց տեղի կունենա, որն անցկացվելու է ընդդեմ Մակրոնի քաղաքականության և նրա հրաժարականի պահանջով։ Հայր մեր, որ էր կինը։
Մայր եկեղեցում տերունական աղոթքը առաջին անգամ է հնչում, երբ տաճարում խմբվել են աշխարականները, այն ավելի մոտ է շինարարության ավարտին։ Հաջորդ շաբաթվա վերջին էլ վերաոծումն ու մյուրօրնությունն է։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը վերանորոգվել է հիմնովին, հիմքերից մինչև մայր գմբեթ, որտեղ էլ տեղադրվել է բրոնզաձույլ նոր խաչը։ Եզակիությամբ քրիստոնյա աշխարհի առաջին տաճարը այսօրվա մասշտաբներով երբևէ չի հիմնանորոգվել։ Միայն 1620-ականներին են ինչ-որ աշխատանքներ կատարվել։ Մուշեղ եպիսկոպոս Բաբայանն ասում է, մայր տաճարում ոչինչ չի փոփոխվել, շին աշխատանքներն էլ միջազգային բոլոր չափանիշներին համապատասխան են արել։ Մայր տաճարը, որ այս օրերին մի մեծ շին հրապարակ էր, օծումից հետո պիտի դառնա կրկին աղոթքի տուն, հույսի, հավատի վերանորոգման տուն։ Մայր եկեղեցու վերականգնման աշխատանքները 12 տարի ընթացքի մեջ էին և միայն 6 տարի առաջ որոշվեց փակել տաճարի դռները աշխատանքների ճիշտ և առավել արդյունավետ կազմակերպման համար։ Վերականգնող ճարտարապետի խոսքով մասնագիտական ներուժի պակաս երբևիցե չի եղել։ Ավելին, շինարարության հետ հնարավոր կապ ունեցող գրեթե բոլոր խորհրդատվությունները այս ընթացքում ստացել են նյութաբանից մինչև սեյսմոլոգ։ Տարբեր տեղերում, տարբեր շերտերում, ուրեմն կան ընթացիկ վերանորոգումներին շերտեր, կցակառուցումների շերտեր, ավելացումների շերտեր, պակասացումների երբեմն տեղերկային շերտեր։ Մայրաթորի մատենադարանն է, այստեղ լրագրողների հարցերին պատասխանում են բարձրաստիճան հոգևորականները։ Առանցքային հարցերը եկեղեցի իշխանություն լարված փոխհարաբերությունների Տավուշի թեմի առաջնորդ Բաքրատ արքեպիսկոպոս Գալստանյանի գործունեության և Հայաստանի արտաքին ընթացիկ խնդիրների մասին են։ Ասում են, իշխանությունը վերաուծմանը մասնակցության հրավեր ստացել է, բայց արձագանք չի եղել։ Եկեղեցին ինստիտուցիոնալ առումով քաղաքական գործիքակազմեր չի կիրառում, հաշվի առնելով, որ քաղաքական գործունեությունը տվյալ դեպքում քաղաքական իշխանություն դառնալու ցանկությունը անհամատեղելի է հոգևոր ծառայության հետ, այդ իսկ պատճառով ընթացք է տրվել Բագրատ Սրբազանի խնդրանքին առժամապես դադարեցնելու, կասեցնելու իր հոգևոր ծառայությունը։ Առաքելական եկեղեցին մեր ազգի հետ միասին մշտապես հարություն է առնում, կամ ազգը եկեղեցու հետ հարություն է առնում, և որևէ մեկի առջև ոչ կխորարվի և ոչ էլ ծունկի կիչնի, բացի մեր Տիրոջից և Աստծուց։ Թող մտահոգվեն նրանք, ովքեր որ Աստծո առջև չեն խոնարհվում և ծունկի կալիս։ Մայր տաճարի հրապարակում ըստ բարձրաստիճան հոգևորականների կաթողիկոսներ այլևս չեն հուղարկավորի։ Նրանք կամ փոփվեն այդ նպատակով կառուցվող հատուկ դամբարանում, իսկ մոմավառություն մայր եկեղեցու պատերից ներս այլևս չի լինի։ Ֆրանսիայի կառավարությունը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին հրավիրել է Ֆրանկոֆոնիայի 19-րդ գագաթնաժողովին մասնակցելու։ Այս մասին լրագրողներին հայտնել է Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դե Կոտնինին։ Նշենք, որ 2024 թվականի հոկտեմբերի 4-ին և 5-ին Ֆրանսիան կհյուրընկալի Ֆրանկոֆոնիայի 19-րդ գագաթնաժողովը։ Ֆրանկոֆոնիայի թեման քննարկվել է նաև Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարի, Հայաստանի արտաքին գործերի նախարարի և վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումներ Դի ժամանակ, նշել է դ Կոտինին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի Հանրապետության դեսպանության միջև տեղի ունեցել փաստաթղթերի ստորագրման արարողություն ուղված Հայաստանի Հանրապետության հանրակրթական ուսումնական հաստատություններում ֆրանսերենի դասավանդման խթանմանը և զարգացմանը։ Փաստաթղթերը ստորագրել են Ժաննա Անդրեասյանն ու Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանը։ Ժաննա Անդրեասյանը, ողջունելով ԿԳՄՍ նախարարության և Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպանության միջև արդյունավետ գործակցություն հերթական փուլը, նշել է, որ մեկնարկելիք ծրագիրն ամբողջությամբ համահունչ է հանրակրթության ոլորտում իրականացվող բարեփոխումներին։ Հայաստանի Արմավիրի Արարատի Արագածոտնի մարզերից են հիմնականում արաբական երկրներ արտահանվում, մանր եղջերավոր անասուններ, հիմնականում գար, ոչխար այծ։ Համացանցում պատգամավորները Արմավիրի մարզի բնակիչները տեղեկություն տարածեցին, թե Հայաստանի գյուղական համայնքներից մեծ խմբականակով գար, ոչխար ընդ որում մայրացու է արտահանվում, արաբական Միացյալ Էմիրություններ, Իրան և Իրաք։ Ընդ որում դժգոհում են, որ ավելի շատ մայրացու ոչխար է արտահանվում, ինչը որոշակիորեն խնդիրներ կառաջացնի վերարտադրության համար։ Ոչխարի ոչ մութ, ոչ երկ, սրանք ցույց չեն տալիս։ Բայց չորս կողմից ասում են, ոչխարը տանում են դուրս, ոչխարի գարի միսը թանկացել է, հիմա էլ պատգամավորն ասում է, իր օպերատիվ տվյալներն է, թե ինչ տվյալը, ասում է, որ մաքիներն են տանում։
տարիքայինը մեծի ցանը ջայլերի պահումը ու դրան են տանում, այս մակիներին է, ես չեմ տեսել, չեմ լսել, որ տարել է։ Պետական եկամուտների կոմիտեի տվյալներով 2022-ին արտահանվել է 73,000, 2023-ին 109,000-ից ավելի այծ և ոչխար։ 2024-ի առաջին 8-9 ամիսների ցուցանիշները հրապարակված չեն։ Հայտնի էլ չէ, թե 2022-ից 2023-ին արտահանված ոչխարների և այծերի մեջ որքան են մակիները։ Միջազգային ցածրության պաշտոնական տվյալներով Հայաստան ոչ ոչխարի մուտք կա, ոչ երկ, որը կեղծ է։ Կարտանում չկա։ Այսինքն, երբ որ նայում ես 23 թիվը, արտահանում ոչ մի ոչխար չկա, 0.0-ը։ Մանր եղջերավորների ամենախոշոր արտահանվողներից Արմավիրի մարզում Բաղրամյան համայնքն է։ Հենց այստեղ են կենդանիները կարանտինի անցնում և արտահանվում։ Գյուղապետարանի գյուղվարչության աշխատակիցը դժվարացավ նշել թվեր, թե օրինակ որքան գառ և ոչխար է արտահանվում իրենց համայնքից։ Ալեքսան Դավթյանն ասում է, իրենք չունեն այդ ցուցանիշները։ Մաքսային կոմիտեն մեզ ուղղակի գրություն է գրում, թե այս մարդը այսքան ոչ կար, ունի թե չունի, մենք էլ նայում ենք ծխամատյանով, ունի կամ չունի, որպես այդպիսին մենք շարժին հետևելու հետ կապված, որպես այդպիսին մենք տարեկան մեկ անգամ են կարողանում շարժին հետևել։ Դառան ոչխարի մաքի արտահանմանը զուգահեռ կենդանիների դեֆիցիտ էլ կարձանագրվի։ Եթե հիմա գառան միսը վաճառվում է կիլոգրամը 3-4000 դրամով, 1-2 ամիս անց այդ թիվը վստահաբար կկրկնապատկվի։ Ծաղկամաններ, մատուցարաններ, մոմակալներ և կենցաղային այլ պարագաներ, այստեղ էլ հայկական խորհրդանիշներն են Նուրն ու Հայաստանի զինանշանը։ Սրանք Սևան քրեակատարողական հիմնարկում ՑՄԱ ազատազրկված 3 դատապարտյալների ձեռքի աշխատանքներն են։ Նրանց ստեղծագործությունները ներկայացվել են հենց հիմնարկում, կազմակերպված «Թող մի օրորոց էլ գնա ու գա» խորագրով ցուցահանդեսում։ Դա իրենց ոգևորումը, իրենք իրենց համարում են հասարակության մի մասնիկ, ով կարող է պրոպագանդել հայկականը, անկախ գտնվելու վայրից, անկախ ճաղերից այս կողմ գտնվելու հանգամանքից։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի դատապարտյալները կարողանան հնարավորություն ունենալ ինքնադրսևորվել կամ գոնե ինքանով ինչքան որ հնարավոր է ճաղերից այս կողմ վերասոցիալականացմանը նպաստել։ Թող մի օրորոց էլ գնա ու գա խորագիրը պատահական չի ընտրվել։ Ձեռագործ աշխատանքների վաճառքից գոյացած հասույթը դատապարտյալները փոխանցում են Հայ ասոցիացիայի անպատգության խնդիր ունեցող ընտանիքներին սատարող հայ մանուկ ծրագրին։ Դատազրկման դատապարտված դատապարտյալները կատարեն մեկից ավելի սպանություններ և իրենց համար դա կարծես հոգուս փոփանք լինի, որ իրենց ջանքերով կամ իրենց աշխատանքով կամ իրենց նվիրաբերած գումարներով հնարավոր է հայ ընտանիքում աջակցել, որ ծնվի նոր երեխա, լսվի նոր մանկանճիճ։ Ես 20 թվականից համագործակցում եմ Հայ ասոցիացիա բարեգործական հիմնադրամի հետ։ Հիմա գտնվելով անազատության մեջ հնարավորություն ունեցանք կավագործությամբ ստեղծագործական աշխատանքներով զբաղվելու։ Իօքուտ հայ ապագա, հայ մանուկ ծնվելու օգործի համար։ Ես, քանի որ ինքս մեղավոր մարդ եմ, շատ մեծ ցանկություն առաջացավ իմ մեջ, որ նմանատիպի բարեգործության մասնակից լինեմ։ Խլել եմ կյանք, բայց կյանք տալ չեմ հասցրել, ասում է 30 տարի անազատության մեջ գտնվող դատապարտյալ Արամ Արաքելյանն ու հավելում. շատ դատապարտյալներ վերասոցիալական միջոցառումներին մասնակցում են ներքին մի հույսով, որ կարող են պատժից պայմանական վաղաժամկետ ազատ արձակվել։ Իր նպատակն այլ է, ուզում է հավատալ, որ իր ապրած օրերն աննպատակ չեն անցնում, իր կատարած աշխատանքն էլ գինն ունի ու կյանք արժի։ Առաջի փորձս եղել է կոշկերակատարողականում, որ հնարավորություն ունեցա կոշկերակատարողականում հայտնվել, բաց տարածքում հնարավորություն ունեցա քանդակներ անելու, մեծ քանդակներ, մեծ չափսերի։ Փորձեցի, ստացվեց, ոգևորվեցի դրանից։ Իսկ ինչ եք քանդակել։ Վեներայի քանդակն եմ արել։ Դատապարտյալը նաև դասընթացների է մասնակցում, նախատեսում է հենց բանտում բարձրագույն կրթություն ստանալ։ Այս պահին Սևան քրեակատարողական հիմնարկում 200-ից ավելի դատապարտյալ է պահվում, նրանցից 30-ը մասնակցում են վերասոցիալականացման ուղված տարբեր միջոցառումների, մարզականից մինչև լուսավորչական ու մշակութային։ Սեպտեմբերի 17-ին Երևան Սևանի Ջևան ճանապարհին 31-ամյա Ռուբենը Volkswagen-ով դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել ծառին։ Վարորդը մարմնական վնասվածներով տեղափոխվել է Հրազդան բժշկական կենտրոն։ Ու մինչ օպերատիվորեն կժամանեին Հրազդան բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկները, վարորդին առաջին օգնության են հասել օպերատիվորեն ժամանած ոստիկանության պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի առաջին վաշտի երկրորդ դասակի պարեկները։ Նրանք ծառայողական մեքենայում պահվող տեղատուփի միջոցով բժշկական օգնություն են ցուցաբերել վարորդին։ Օպերատիվ են գործել նաև փրկարարության Հրազդանի թիվ 44 հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները։
Պարեկներն օգտագործել են իրենց ծառայական ավտոմեքենային պահվող դեղատուփի մեջ անհրաժեշտ պարագաներ, կատարել վիրակապման աշխատանքներ, որից հետո օպերատիվորեն ժամանած Հրազդան բժշկական կենտրոնի շտաբողության բժիշկները վիրավորին տեղափոխել են Հրազդան բժշկական կենտրոն։ Սեպտեմբերի 15-ին Վայոցձորի մարզի բնակիչ 68-ամյա Սերժիկ Խան Մերսեդեսով Երևան-Մեղրի ճանապարհին Մալիշկա գյուղի Արակա չափի մոտ վրաերթի ենթարկել ճանապարհի աջակողմյան հատվածում կանգնած 37-ամյա Սիլվային։ Վարորդը նրան թողնելով անօգնական դիմել է փախուստի։ Կնոջ դին հայտնաբերել են Վայոցձոր բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահումը։ Ոստիկաններն ու պարեկները տղամարդուն մահվան ելքով վրաերթ կատարելու ու դեպքի վայրը լքելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել ու տեղափոխել են ոստիկանության Եղեգնաձորի բաժին։ Հայտնաբերել են նաև մեքենայի արջևի հատվածն ու դիմապակին ամբողջությամբ վնասված Մերսեդեսը, որը տեղափոխվել է ոստիկանության Եղեգնաձորի բաժնի պահպանող հատուկ տարածք։ Սեպտեմբերի 15-ին 25-ամյա Էդուարդ Ալեքսանյանը Toyota-յով Երևան-Գյումրի ճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց բախվել ծառերին, երկուսը կոտրել ու հայտնվել երթևեկելի գոտուց դուրս։ Վարորդը նրա 33 և 29 տարեկան ուղևորները մարմնական վնասվածներով տեղափոխվել են Երևանի Արմենիա բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվորեն ժամանած փրկարարության աշտարակի հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարներն ու աշտարակ բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահումը։ Օպերատիվ են գործել նաև ոստիկանության պարեկային ծառայության Նարագածոտնի մարզի գումարտակի առաջին վաշտի պարեկները։ Դեպքի վայրում ծառայություն են կատարում պարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի պարեկները, գումարտակի հրամանատարի տեղակալ Աղաս Խաչատրյանի, վաշտի հրամանատար Ռոման Միրզախանյանի գլխավորությամբ։ Դեպքի վայրը ժամանել նաև ոստիկանության աշտարակի բաժնի օպերատիվ խումբը, բաժնի պետ Սերգե Մարտիրոսյանի գլխավորությամբ։ Կոտայքի մարզում Աբովյան համայնքի Ծիրանի ռեստորանի հարևանությամբ բախվել են 20-ամյա Մարատի Ford Transit-ն ու 31-ամյա Armeni Nissan Titan։ Վերջինի վարորդն ու 38-ամյա ուղևորը մարմնական վնասվածներով տեղափոխվել են Աբովյան բժշկական կենտրոն։ Օպերատիվորեն ժամանել են ոստիկանության պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Վարորդները եղել են ստապ։ Հավաքված քաղաքացիները նշում էին, որ վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները եւ օպերատիվորեն ժամանած Աբովյան բժշկական կենտրոնի շտաբօգնության բժիշկների հերթապահ խումբը։ Բժիշկները վիրավորներին միջև հիվանդանոց տեղափոխել են, տեղում առաջին բուժողությունը ցուցաբերել։ Մայրաքաղաքում Շիրակի փողոցում բախվել են 28-ամյա Արսենի Մերսեդեսն ու 32-ամյա Վահեի Toyota RAV4-ը։ Բարեբախտաբար տուժած չկա, օպերատիվորեն ժամանել են ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի 3-րդ վաշտի պարեկները։